Այսօր Ջավախքում տարբեր խնդիրներ կան, ցավոք զբաղվողները շատ չէ, բայց Ջավախքին աջակցություն հիմնադրամը իր վրա է վերցրել այդ բեռը եւ բարարարների հետ տարբեր խնդիրներ փորձում ենք լուծել, սկսած սոցիալականից, վերջացրած կրթականով։ Ամենավերջին մեծ պրոյեկտը, որ իրականացրեցինք, անցած տարի շուկով բացեցինք, դա Վահան Տերյանի տունն էր։ Մենք տարիներ առաջ կառուցել ենք Վահան Տերյանի ցուցասրահը, բայց իր տունը բավականին վատ վիճակում էր գտնվում եւ մեծ արշավ արեցինք, շուրջ տարի, տարուց ավել մենք կառուցում ենք այդ ուղղությամբ եւ վերջապես կարողացանք մեր գործընկերների շնորհիվ վերակառուցել եւ շատերին եմ խորհուրդ տալիս գնալ տեսնել, որտեւ այնինչ այնտեղ ստացել ենք, դա պարզապես թանգարան եւ ցուցասրահ չէ, այն հագեցված է բոլոր ժամանակակից միջոցներով եւ շատ իրոք տպավորիչ թանգարան ենք ստացել, ոչ թե պարզապես ցուցանմուշներ են, այլ մի ամբողջ պատմություն է, որը եւ օֆլայն եւ օնլայն միջավայրում կարողանում ենք փոխանցել այցելություններին, ով մեկ անգամ այցելում է, խիստ տպավորվում է, այնպես որ եթե այցելում եք Վրաստանի կողմ, անպայման խորհուրդ եմ տալիս գնալ եւ այցելել Վահան Տերյանի տուն թանգարանը, իրոք կտպավորվեք եւ այդ մարդու անցած ճանապարհով, որտեւ բացի բոլորի սիրելի հեղինակ լինելուց, նա նաև բավականին մեծ հետաքրքիր հասարակական գործունեություն է ծավալել, որի մասին քչերը գիտեն, այնպես որ խորհուրդ եմ տալիս բոլորին անպայման գնալ եւ այցելել թանգարան։ Ամբողջական հաղորդումը դիտեք մեր YouTube-յան ալիքում։